Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, իրականում իհարկե ճանապարհային երթևեկության անվտանգությանը մենք մեծ ուշադրություն ենք դարձնում և նաև աշխատանքային խումբ ունենք, որ անընդհատ աշխատում է հասկանալ, ինչ կարող ենք անել ճանապարհների երթևեկության անվտանգությունը մեծացնելու ուղղությամբ, այս առումով նաև ներքին գործերի նախարարությունն է ինտենսիվ աշխատանքներ իրականացնում, լավ լուրն այն է, որ մենք այդ աշխատանքների արդյունքը նաև տեսնում ենք, որովհետև որոշակի մեթոդաբանությամբ աշխատել ենք և տեսնում ենք, որ հաջողվել է վթարների և զոհերի որոշակի նվազեցում ունենալ և կան միջոցառումներ, օրինակ, որ մենք պետք է, ինչպես ասում եմ, մի քիչ ստեղծագործաբար մոտենանք, երեք օրինակ ներքին գործերի նախարարը ինձ պատմել է մի միջոցառման մասին, որը կարծում եմ շատ էֆեկտիվ է, բայց ինքը նաև զարմանում է, թե ինչի նախկինում մեր մտքով նման բան չի անցել, օրինակ ինչ գործողություն է արել ոստիկանությունը, գնացել է ավտոկայաններ միջքաղաքային երթուղիները սպասարկով և ստուգելա այդ միկրոավտոբուսների, ավտոբուսների անվադողերը։ Են անվադողերը, որոնք մաշվածության շատ աստիճան են ունեցել, ուղղակի վարչական կարգով թույլ չեն տվել իրենց դուրս գալ երթուղի։ Եվ հստակ գիտեք ինչով է էական, որովհետև եթե նրանք դուրս գային երթուղի, 10-ից 6-ը հաստատ ճանապարհին ներեկվա եղանակային պայմաններում, ինչ-որ վթարի հաստատ վթարի ենթարկվելու էր և մենք չգիտենք ես գործողության արդյունքում ինչքան կյանք ենք փրկել, ինչքան վիրավոր ենք փրկել, ինչքան միջադեպից ենք ազատվել։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք թեմաների վրա անընդհատ աշխատենք և ստեղծագործական մոտեցում ցույց տանք, որովհետև այն որոշումները, որոնք մենք ունենք, դրանք շատ դեպքերում շատ հարցերի և շատ իրավիճակների չեն պատասխանում և այս աշխատանքը բառից բուն իմաստով ինքը պետք է կրեատիվ լինի, որպեսզի հասկանանք էլ ինչ գործողություններ պետք է անենք, որպեսզի հասնենք արդյունքի։ Զեկուցող խոսեք ճանապարհային անվտանգության աուդիտի մասին, բայց ես ուզում եմ ձեզ պատմել մի թեմայի մասին, որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի հետ երեք աշխատանքային քննարկման ժամանակ առաջադրել եմ ես այդ հարցը։ Մենք խնդիր ունենք ոչ միայն անվտանգության, այլև ճանապարհների որակի աուդիտի։ Ինչ նկատի ունեմ։ Հիմա մենք կառուցում ենք ճանապարհ, ընդունում ենք այդ ճանապարհը, և ես երեք նախարարին ասել եմ, որ երբեմն, երբ որ ես ինքս մեքենա եմ վարում, և այդ ճանապարհներով անցնում եմ, ինձ համար, այսինքն մեքենավարողի համար շատ ավել հեշտ է դա նկատել, ես զգում եմ, որ այն ճանապարհը, որը կառուցվել է ենթադրենք 4 տարի առաջ, նո պարզ աչքաչապով այն վիճակում չի, որ պետք է լիներ։ Այսինքն ավելի վատ վիճակա գոնե իմ զգացողությամբ, քան պետք է լիներ։ Բայց մյուս կողմից մենք այդ ճանապարհը ընդունել ենք, այնտեղ հորատումներ են անում, ստուգումներ են անում եւ այլն եւ այլն, բայց մենք ամեն X պայի չունենք այն հարցի պատասխանը, որ 4 տարի կամ 5 տարի կամ 2 տարի կամ 1 տարի կամ 6 ամիս առաջ շահագործման հանձնված ճանապարհը այսօր այն վիճակում է, որը մեր ստանդարտով պետք է լիներ, թե չէ։ Որովհետև պարզ է, չէ՞, ինչի մասին է խոսքը, որ ճանապարհը, չգիտեմ, տեղ-տեղ դեֆորմացվել է, տեղ-տեղ լրացուցիչ աշխատանքներ են արվել։ Եվ մենք պետք է ոչ միայն ընդունելու պահին, որովհետև ես ճիշտ է հետևում եմ, նաև ինձ շատ հետաքրքիր է, ոնց ենք մենք ճանապարհը ընդունում։ Գնում ենք ինչ-որ տեղերից բան ենք անում, փոքր հորատումներ են անում, չէ՞։ Տանում են լաբորատորիայում ստուգում։ Եվ ինձ համար ակնհայտ է, որ եթե որևէ տեղ լինի կոռուպցիոն գործարք, շատ հեշտ է ասենք ճանապարհին մի քանի տեղ մի 50 մետրանոց հորատման տեղեր ունենալ, հետո թեկուս պատահականության սկզբունքով տանել ընդեղից հորատել և տանել ստանալ պատասխաններ։ Բայց երկարաժամկետ առումով պատասխանը պետք է տա այս հարցը, մենք ճանապարհը շահագործման ենք հանձնել, 3 տարի հետո այդ ճանապարհը ինչ վիճակում է, և մենք բանաձև պետք է ունենանք, թե ինչ վիճակում պետք է լինի այդ ճանապարհը երթևեկության ինտենսիվությունից և այլնից և այլնից։ Իհարկե մեր ճանապարհաշինության ոլորտը ունի մի հատ այսպիսի ման լեգիտիմության կարկաչուն աղբյուր, որը մեր բեռնատարների գերբեռնվածությունն է, որտեղ իրականություն իհարկե կա։ Բայց ես էլ ա մեր լուծելու հարցը, ես էլ պետք ա լուծենք,
vor parza cei ce mașină vor bernatarnele gerbernovați iertevecumen, ev ceanapară n-a hotis faci et bernovațuțean hamar, iar chestia de Կշերքներ դրեցինք մի քանի տեղ, հետո այդ կշերքների վրա աշխատող մարդիկ ձերբակալվեցին, կալանավորվեցին, չգիտեմ դատվում են թե չեն դատվում, թելի բաց ենք թողել փոշմանել ենք, բայց այս հարցերի համախումբը պետք է մենք լուծենք, որովհետև էլի եմ ասում, մենք այսքան հարային միջոց ենք դնում այդ թվում ճանապարհների վրա, եթե մենք որակը երաշխավորող մեխանիզմներ չունենանք, կարող ենք խնդիրների առաջ ծագել, իհարկե ես ուզում եմ գոհունակություն հայտնել եմ փաստի կապակցությամբ, որ այսօր հսկայական միլիարդների գործեր կան, որոնք չեն ընդունվել, որովհետև որակով չեն, ես օրինակ ես վերջերս շատ կոնկրետ խոսակցություն ունեցա նախարարի հետ, Դիլիջանում օրինակ մի վերջերս ավարտված, ես գիտեի, որ այսինքն անդադ անցնելիս տեսել էի, որ աշխատում էր, անդադ հեծածկում էին, ձգձգվում էր, հետո գնալիս տեսա ճանապարհի կենտրոնում մի մետր շառավղով փոսա բացվել և անմիջապես նախարարին գրեցի, թե ձայնային հաղորդագրություն թողեցի, հետո պարզվեց, որ մենք այդ ճանապարհ չենք ընդունել, որակի հետ կապված խնդիրներ, ճիշտ եմ շարադրում պան Սանոսյան, որակի հետ կապված խնդիրների պատճառով, և ես կարծում եմ, որ ստեղ էլ մենք որակուի հարցում որևէ կոմպրոմիս պետքա չունենանք, ավելին մենք պետքա երաշխիք ունենանք, մենք ստանդարտ պետքա ունենանք, թե մեր ճանապարհը, հիմնանորոգված ճանապարհը ինքը քանի տարի պետքա առանց որևէ միջամտությամբ ծառայի, և սա պետքա լինի մեր ստանդարտը, և նաև հարթության ստանդարտ կա, չգիտեմ, մենք պետք է այդ ստանդարտներում առաջընթաց ունենանք, ես չեմ տեսնում, որ մենք այստեղ շատ մեծ հաջողություններ ունենք, հիշում եք տարիներ առաջ էլ ես խոսակցություն ունեցել ենք, ես ասել եմ ցավոք մենք չենք կարող ասել հիմա բոլոր աշխատանքները կանգնացնում ենք հանրապետությունում, մինչև այդ ստանդարտին համապատասխան կարողություններ չունենանք. Եթե այդ ճանապարհով գնանք, գնայինք կարար հիմի հանրապետության ճանապարհների 90%-ը անանցանելի լինել, բայց մյուս կողմից իհարկե մենք ճանապարհային դեպարտամենտում հաշվետվություն լսելիս ես բոլոր մանրամասները կքննարկենք, բայց ես ուզում եմ ես նաև կառավարության նիստում ես մասին խոսալ, որ մենք ես ամեն ինչի մասին պայմանավորվել ենք և պետքա մեզ անընդհատ ես խնդիրներին պատասխանելու հստակ և հասկանալի մեխանիզմներ ունենալ։